Very like it's not. In summary, it was not so bad. But from here, it's definitely not better. Առաջին հերթին որպես քաղաքացի, իսկ որպես հանրային որդիչ ես կարծում եմ, որ սա պարտականություն է, այն իմաստով, որ մենք մեր առնվազն ներկայությամբ պետք է պատմենք այն մարդկանց, ովքեր տվել են իրենց ամենաթանկը, առողջությունը, կյանքը. Եվ այս գործը ինչ անում եմ անունով Խորշուդյան, ես հավասարացնում եմ ձեզ, որ բացառիկ է։ Առաջին իմաստով բացառիկ է, որովհետև ընդհանրապես համայնքում ինչ միջոցառումներ, որ իրականացվում են, հիմնականում կոմերցիոն են, կամ նույնիսկ եթե բարեգործական են, ապա այն ինչ-որ ենթատեքստ ունի։ Ամիկոնի աշխատանքը չունի որևէ ենթատեքստ, այն նվիրական է, այն հայրենասիրական է, և ես ուրախ եմ, որ յուրաքանչյուր անգամ հնարավորություն եմ լինում ներկայացնել ես հանդիպելու ձեզ մեծ պայծառ մարդկանց։ Շնորհակալ եմ Կրկին և իմ հոնարումն եմ հայտնում վիրավոր տղաներին և ուրախ եմ, որ առնվազն այս գրքի միջոցով իրենց կյանքը, իրենց կենսագրությունը և իրենց զողողությունը կմնա պատմության մեջ։ Շնորհակալություն։